նպատակով։ Ըստ կառավարության աշխատակազմի ղեկավար Լևոն Գրիգորյանի, 2013 թվականի վերջի դրությամբ ծրագրում ընդգրկված էր 15 ընկերություն, որից մեկը գտնվել է լուծարման ընթացքում։ Մասնավորեցման ներկայացված 14 ընկերություններից ոչ մեկը չի մասնավորեցվել։ 2013 թվականին սեփականաշնորվել են 3 փոքր կիսավեր օբյեկտներ։ Աշխատակազմը վերահսկել է նաև նախորդ տարիներին մասնավորեցման պայմանագրերով ստանդնած պարտավորությունների կատարումը։ Հաշվետու ժամանակաշրջանում մասնավորեցման գործակներից ընդհանուր առմամբ մուտքագրվել է 12,940,000 դրամ, որից 11,000,000 փոխանցվել է պետական բյուջե, իսկ մոտ 2,000,000 համապատասխան համայնքային բյուջեն է։ Այլ հարցերի մասին գործադիրը հավանության է արժանացրել որոշումների մի փաթեթ, որը վերաբերում է գործազուրկներին և աշխատանք փնտրող անձանց։ Քննարկումների ժամանակ նշվեց, որ մեր երկրում գրանցված գործազուրկների թիվը միշտ չի համապատասխանում գործազրկության իրականակարգին։ Կա նաև աշխատանք փնտրողների և գործատուների համար շփման հարթակ ստեղծելու խնդիր։ Առաջարկվեց էլեկտրոնային հարթակ ստեղծել։ Այդպիսին կա, նշեց աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարը, տեղեկացնելով, որ գործ տեղեկատվական համակարգը հիմա լրամշակման փուլում է։ Երբ ցանկացած քաղաքացի կարող է օգտվել ծրագրից և տեսնել երկրում, երբ է լինելու դա պատրաստ, արդեն վերջնական։ Պարոն վարչապետ, վերջնական ժամկետները չասեմ, որ չսխալվեմ, բայց հնարավորինս կարճ ժամկետներով։ Այսինքն կարճը մինչև տարեվերջ։ Միանշանակ մինչև տարեվերջ դա լինելու է, և բացի դրանից նոր ժամանակներս էլ կներկայացվի կառավարության որոշման նախագիծ աշխատանքի տոնավաճառ կազմակերպելու մասին։ Պետք է շատ հեշտ մեխանիզմ ունենալ։ Սա գլխավոր խնդիրն է ձեզ 2014 թվականին կատարելու։ Սա ինքը լուրջ խթան է հանդիսանալու աշխատուժի շուկան կարգավորելու ուղղությամբ։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի ներկայացրած մեկ կայլ նախագիծ, որը հավանության արժանացավ կառավարության կողմից, Արցախում մշտական գրանցում չունեցող լեհապաշտպանության բանակի զինծառայողների ընտանիքներին հնարավորություն է տալիս օգտվել մինչև 2 տարեկան երեխաների համար նշանակվող նպաստից։ Որոշում ընդունվեց մայիսի 9-ի կապակցությամբ հայրենական մեծ պատերազմի մասնակիցներին, զոհվածների ընտանիքներին, հաշմանդամներին, հավասարեցված անձանց, ինչպես նաև արցախյան գոյապայքարում զոհված ազատամարտիկների ընտանիքներին, հաշմանդամներին դրամական օգնություններ տրամադրելու մասին։ Գումարները կտրամադրվեն մինչև մայիսի 9-ը։ Կառավարությունը հավանություն տվեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում ստուգումների կազմակերպման և անցկացման մասին օրենքում լրացումներ և փոփոխություններ կատարելու առաջարկին։ Ըստ նախարար Սամվել Ավանեսյանի, օրենքը հնարավորություն կտա ռիսկային բնակավարներում ավելի շատ վերահսկողություն իրականացնել, իսկ ահա փոքր տնտեսվարողներին ստուգողներն ավելի քիչ կայցելեն։ Այս հարցի քննարկման ժամանակ վարչապետ Արահարությունյանը քաղաքաշինության և աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարներին փոխանցեց Շուշիում արհեստագործական ուսումնարանի շինարարությունում աշխատող բանվորների բողոքը չվճարվելու վերաբերյալ։ Շինարարական կազմակերպությանը պարզվում է պետությունը պարտք չէ, նույնիսկ առաջանցիկ վճարված գումարներ կան։ Անձամբ այսօր դուք հանդիպում եք բանվորների հետ և լսում եք բանվորների դիմումները և բողոքները։ Եվ եթե անհրաժեշտություն կա, Պանավանեսյան, աշխատանքի տեսչության կողմից համապատասխան ստուգում իրականացրեք։ Գործադիրն այսօր ընդունեց օրենքների նախագծերի մի փաթեթ, որը վերաբերում է ավտոմոբիլային տրանսպորտով փոխադրումների կազմակերպմանը։ Առաջարկվող հիմնական փոփոխություններից մեկը վերաբերում է նաև ֆիզիկական անձանց ուղևորափոխադրումներով զբաղվելու լիցենզիա տրամադրելուն։ Օրենսդրական փաթեթը առիթ դարձավ, որ քննարկվի փոքր բնակավայրերի կապի խնդիրը։ Պարզվում է, որ ուղևորափոխադրումների կազմակերպման փաթեթային տարբերակն իրեն չի արդարացնում։ Արտադրական ենթակառուցվածքների նախարարությունը հաշվետվում ուսումնա նախապատրաստել, որն առաջիկայում կքննարկվի նոր որոշում կայացնելու համար։ Քննարկման տեղի տվեցին նաև հողերի նպատակային նշանակություն փոխելու վերաբերյալ նախագծերը։ Կադաստրի պետական կոմիտեն հանձնարարական ստացավ 2015 թվականին Ստեփանակերտում ավարտել քարտեզագրման աշխատանքները։ Կգույքագրվեն նաև գետամերձերում եղած հանգստի գոտիներն ու ձկնաբուծարանները։ Լուսին Հովանեսյան, Մերժան Հայրապետյան։